Ուրեմն սիրելիներ, Աստծո շնորհքով մենք կշարունակենք ընթանալ Քորձք առաքելոցով։ Եվ այսօր Աստծո օգնությամբ պիտի ներկայացնեմ ձեզի Քորձք առաքելոց քրքի 8-րդ գլուխեն մի քանի բաժիններ։ Տեսեք, երբ մենք ավետարանները կգարտանք, հստակ է, որ ավետարանիչը ինչպես մագակրած եւ ներկայացուցած է Հիսուսի կյանքը։ Այսպես մի հատ լույս արձակեմ։ Գսկսի ծննդաբանությամբ հրեշտակին ավետումը, Հիսուսի ծնունդը, ետքը Հիսուսի դաջար ընծայումը, 12 տարեկանին Հիսուս դաջարի մեջ կգործվի, 30 տարեկանին Հիսուս հորտանանք հետ կուկա կմգրդվի, անաբադ կերտափորձության, գսկսի իր առաքելությունը, զանազան քաղաքներ, գահասնի ավակ շաբթվա, խաչելության, հարության, համբարձումով գավարդը։ Ինչու այս կներկայացնեմ, որովհետև ամեն մի գլխում մեջ մենք կտեսնենք Քրիստոսի առաքելության հարաճընթացը։ Նույնպես Քորձք առաքելոցը, մանավանդ որ Ղուկաս ավետարանիչ գրած է, թե Ղուկասու ավետարանը եւ թե Քորձք առաքելոցը, գլուխե գլուխ հարաճընթաց կերպով մեզի կներկայացնե Քրիստոսի առաքյալներուն առաքելությունը։ Մեկ գլուխը մույսին չնմանի, բայց շղթայական օղակներով այսպես կամփոխացնե մինչև գահասնի 28-րդ գլխում։ Այսօրվա մեր նույնը պիտի ըլլա եկեղեցվո ընդարձակումը։ Եկեղեցին ինչպես սկսավ ընդարձակվել։ Ժամանակ խնայելու համար ամփոփ կերպով ներկայացնեմ, սակայն անհրաժեշտ է, որ գարտամ հատվածը, որ մեզի Քորձք առաքելոց 8-րդ գլխուն առաջին 8 համարներով պիտի բավարարվի։ Այն օրը մենք հալածանք եղավ Երուսաղեմի մեջ եղող եկեղեցին դեմ։ Առաքյալներեն զատ ամենքն արծիրության եղան Հրեաստանի ու Սամարիայի երկիրներուն մեջ։ Աստվածավախ մարդիկ Ստեփանոսը վերցուցին ու անոր վրա մեծ ողջ բրին։ Բայց Սողոս եկեղեցին շատ վնաս կուտար։ Դուներ գայցելեր, դուներ գմտներ, այրեր ու գիներ գքաշեր, փանդը թնել կուտար։ Սակայն ծիրուցան եղածները գբդդեին ու խոսքը գքարոզեին։ Փիլիպոսը Սամարիայի մեկ քաղաքի իջնելով Քրիստոսը գքարոզեր անոնց։ Եվ ժողովուրդը միապան Փիլիպոսի ըսածներուն ուշադրություն կուտային, լսելով ու տեսնելով այն նշանները, որոնք կներ։ Վասնզի շատ դիվահարներ, բիղծ ոգիներ մեծացային աղաղակելով գելնեին, եւ շատ անդամալուզներ ու գաղեր գբժշկվեին։ Անշուշտ հատվածը իր շարունակությունը ունի, իմիդի ունեցեք կարդալու Քորձք առաքելոց 8-րդ գլուխը։ Ներկայիս աշխարհի վրա համարյա միլիոն քրիստոնեական եկեղեցիներ գոյություն ունի։ Այս խոսքը գվերապերի եկեղեցաշենքին։ Ինչպես քրիստոնեությունը աշխարհով մեկ տարածվեցավ։ Այսօր մենք պիտի նայենք եկեղեցվո ընդարձակությունը ինչպես ծնունդ ստացավ։ Նախ ասեմ ձեզի, Աստվածաշունչում հին ուխտի մեջ ակնհայտ է մարգարեական պատգամով, որ Քրիստոսի եկեղեցին պիտի ընդարձակվի։ Մարգարեական փաստարկները մեզի համար ապացույց են, որ խոսքը ճշմարտություն է։ Երբ որ չեղած մի բան 700-800 տարի առաջ մարգարեն կհայտնե եւ գուկա ժամանակը այդ մեկը գիրականանա,
ասել է թե մարգարեին խոսքը աստվածային էր եւ ճշմարտություն էր։ Հին ուխտի մեջ Քրիստոսի ավետարանը, եթե ուզում եք հին ուխտի մեջ Քրիստոս գտնել, փնտրել, մենք կարդալու ենք մարգարեություն Եսայա։ Հիսուսի քալուստեն 700 տարիներ առաջ։ Եսայա մարգարեության մեջ մենք կտեսնենք Քրիստոսի ծնունդը, մենք կտեսնենք Քրիստոսի առաքելությունը, խաչելությունը, ապա Քրիստոսի եկեղեցվո ընդարձակումը, ասոնք բոլորը գոյություն ունին։ Եկեք մեկ օրինակ դեր առնենք։ Քրիստոսի եկեղեցվո ընդարձակման մարգարեությունը մենք կգտնենք Եսայա 54-րդ գլխում մեջ։ Իմիդի ունեցեք, Եսայի 54-րդ գլուխը հատուկ եկեղեցվո եւ իր ընդարձակման մարգարեությունն է։ Ինչպես կսկսի։ Ով չձնանող ամուլ սանձա, ով ծննդական ցավ չկաշող ցնծությամբ քոչե եւ աղաղագե, չձնանող ամուլը, որտեղ չեր ծնած, եկեղեցին է։ Քանզի երեսե ցկվածին դղակները այլ ունեցողին դղակներեն շատ պիտի ալան, եկեղեցվո զավակները շատ ավելի պիտի ալան, քան դաջարի զավակները, գսե դերը, վրանիտ դեղը լայնցուր, քու փնագարանիտ վարակույրները թող դարածվին, մի խնայես, չուաններդ երգնցուր, ու ցիցերդ ամրացուր, քանզի աճ ու ծաղկոմ պիտի դարածվիս, եւ քու սերունդդ ազգերը պիտի ժառանգե, ավերված քաղաքները փնագիչներով պիտի լեցնե։ Ճիշտ է, որ հին ուխտի սուրբ քրոց ուսուցիչները չկարողացան այս մեկնաբանությունը մեկնել, ինչպես որ դերոջ ծրագիրն էր։ Եվ մեկ այլ գսեմ, որ մարգարեյանց մեկնությունը ատկանասովորական խնդիր չէ։ Այդ օրին այս մարգարեությունը հրյա ուսուցիչներուն համար արեղծված մներ։ Ինչու, ինչպես պիտի ըլլա, որ վրանին թևերը պիտի լայնա, վրանիտ տեղը լայնցուր, քու փրագարանիտ վարակույրները թող դարածվին, այսինքն դաջարը պիտի շարժվեր, դաջարը պիտի ընդարձակվեր։ Իրենց համար դաջարը մեկ վայր ունի, մեկ դեղ է, բայց խոսքը եկեղեցին վերապերի։ Վրանը այն վայրն է, ուր դերոջ ներկայությունը եւ ժողովուրդը գա։ Դերոջը ներկայությունը հետ այսու մեկ վայրի մեջ եւ մեկ ժողովուրդի համար պիտի չի ըլլար, այլ պիտի դարածվեր աճ եւ ցավ։ Անոր համար այս մեկը իրենց համար արեղծված մներ, ինչպես դաջարը պիտի քագվի եւ պիտի ընդարձակվի, մնացին լուր։ Բայց երբ Քրիստոս եկավ, մեզի փրկությունը շնորհեց եւ բադվիրեց, որպեսզի այդ փրկությունը հասնի ազգերուն, մենք այսօր Գործ Առաքելոց 8-րդ գլխում մեջ այս մարգարեության ծնունդին կհանդիպենք, որ ինչպես եկեղեցին իր թևերը բացավ եւ սկսավ դարածվել։ Այսօր Քրիստոսի եկեղեցվո համար Եսայա 54-րդ գլուխը արեղծված մեջ է։ Գործ Առաքելոց 1-ով եկեղեցին ծնավ, 8-րդ գլուխով սկսավ դարածվել աշխարհով մեկտեղ մինչև այսօր։ Եկեղեցին ընդարձակվում է։ Ինչ կհասկանանք, երբ կսենք եկեղեցվո ընդարձակում։ Ինչ կներկայացնե մեզի։ Միթե ան քարե շենքերու շատությունն է, թե արթունություն անաբաշխարներուն։ Արթնություն աբաշխարողած կնշանակե
մարդիկ լինեն Քրիստոսի աշակերտ եւ հետևորդ։ Արդյոք եկեղեցու ընդարձակումը Քրիստոսի պատվերներեն մեկն է եւ այն անհրաժեշտություն է այսօր։ Այո, Քրիստոս մեզ պատվիրած է, որ ամբողջ աշխարհ ավետարանը քարոզվի նա անհրաժեշտություն է։ Արդյոք մարդկության համար անհրաժեշտություն է Քրիստոսաճանաչությունը։ Պայման է, որ բոլոր մարդիկ Քրիստոսը ճանչնան։ Տեսեք, ինչպես դպրոցական ուսուցումը անհրաժեշտություն է ամեն մի մարդու։ Ամեն մարդ գարիքը ունի գրթության, նույնպես անհրաժեշտ է, որ ամեն մարդ ճանչնա, հավատա եւ ընդունի Հիսուս Քրիստոսը որպես իրեն փրկիչ, որպեսզի չլա թե գործվի։ Արդյոք ներկայիս եկեղեցական ընդարձակությունը վերածված է մրցակցության։ Մենք եկեղեցի ունենք, մենք ալ ունենք, մենք եկեղեցի կպանանք, մենք ալ կպանանք, թե եկեղեցու ընդարձակությունը ձանր բառը պիտի կործածեմ վերածված է բիզնեսի։ Եկեք եկեղեցի սարքենք, եկեք փող հավաքենք, եկեք եկեղեցի սարքենք, որպեսզի մարդիկ ապաշխարեն, երկուքն ալ իրականություն է։ Արդյոք կարելի է, որ եկեղեցու ընդարձակությունը լինի անհադով, թե պայմանական է այդ եկեղեցու ավակներու դնորինումով։ Ինչու այս հարցադրումները, որովհետև ներկայիս եկեղեցական շատությունը բանավեճության վերածված է։ Եթե մարդիկ կան եւ մեզի ասեն, մենք դարագուսած ենք, մենք շփոթած ենք, մասամբ իրենց խոսքերում մեջ իրականություն կա։ Շատության մեջ նաեւ ի հայտ եկավ որոնները։ Օրինակը Հալեբում քահանայի հարց տվի, հարցում հարցուցի քահանային, դեր հայր, ուզում ես, որ ապրիգեի սևամորթը երբ ապաշխարե շարական երկե։ Ինչու այսպես հարցուցի, որովհետև մենք շարական չէինք երկում, մեղադրվում էինք։ Լավ, աշխարհի վրա ցանկացած մարդ, որ ապաշխարե, պայման է շարական սորվի։ Թող ամեն ազգի ժողովուրդ իր լեզվով, իր մշակույթով զասված փառավոր է։ Եթե մի հարց եւս տվի, եթե մուսլիմանը քեզի մոդենա եւ ասե, դեր հայր ես ապաշխարեցի, գասես դերորդն է, եւ ուզում է մգրդվի, si դեր հայր գմգրդես, ոնց որ ձանր հարցում էր, սպես կեց սավ դեդրագին մեջ ոնց բիդի կրանցեմ, si չորս անգույնը կկրես, Մահամեդը ապաշխարեց, si դեր հայր, այսինքն մգրդության համար գրանցում պետք է, ես կհասկնամ բարդ հարցում է, բայց որտեղ պիտի քրեմ, եթե շարական չես երկում, լիարժեք հավատացյալ չես, սրանք պատասխաններ չեն, մենք սրանք Սուրբ Գիրքում չենք գտնում, անշուշտ մենք այսօր նայելու ենք Աստվածաշունչին։ Երբեմն լուրջ հավատքի փնդրդուկ ունեցողներ հավանական է, որ շփոթության մատնվին։ Գուկա օրեր ժամանակներ դուք կհանդիպիք մարդկանց, որ քեզի գսե դեսեք, ես ավետարանը գարտացի, Ղուրանը գարտացի, Ինուխտը գարտացի,
Այս վարտաբեդին հարցուցի, այդ շեխին հարցուցի, այդ հրյային այդ խոսեցա, հիմա ինձի ասա, ճշմարտությունը ուր է, որն է։ Երբեմն մարդիկ մատնված են շփոթության, բայց մենք պիտի տեսնենք 8-րդ գլխում մեջ մի անձ, որ շփոթության մատնված էր, ապա ինչպես Հիսուս Քրիստոսի աշակերտ եղավ։ Հիմա նայենք եկեղեցու ընդարձակման բադվերին։ Ասենք բադվեր է, եւ ես համարձակությամբ ասի այո։ Հիսուս ունի իր վերջին երկու ամենակարևոր խոսքերը, որ գսե. «Քացեք բոլոր ազգերը աշակերտեցեք»։ Այս բոլոր ազգերուն մեջը բոլոր ազգերը գոյություն ունի։ Միայն մենք հայերս չենք, միայն հույները չեն, ամենքս։ Բոլոր ազգերը, քորեացին, ապրիգեցին եւ այլն։ Երկրորդ Հիսուսի բադվերը. «Հոգվո սրբո ծեր վրա եկած ադենը զորություն պիտի ստանաք ու ինձի համար վգաներ պիտի ելաք Երուսաղեմի, մայրաքաղաք, Հրեաստան, երկիրը, Սամարիա, Հարևանը ու մինչև երկրի ձայները»։ Օղակը մեկ-մեկ սկսավ մեծանալ։ Հստակ բադվեր ազգերու աշակերտությունը։ Հստակ պայման։ Եկեղեցին ինչպես կընդարձակվի, նախ Սուրբ Հոգիով լեցվելու ենք։ Հոգվո սրբո ծեր վրա եկած ադենը զորություն պիտի առնեք։ Ամեն մարդ ավետարանը գրնա քարոզել, բայց եթե ավետարանը Սուրբ Հոգիով չքարոզվի, դա կմնա անբուդու։ Լեցվիլ Հոգիով եւ երթալ եւ ասկերուն վգայել եւ քարոզել Քրիստոսի խաչելությունը եւ հարությունը։ Այսօր մենք նայում ենք Քրիստոսի բադվերին, կացեք բոլոր աշխարհը, Սուրբ Հոգիով լեցվեցեք եւ եղեք վգաներ, եւ այսօր մենք նայելու ենք օրինակին, գա բադվերը, գա օրինակը, գա գիրարումը։ Առաջին եկեղեցին Երուսաղեմի մեջ օրե-օր աճեցավ, թիվով եւ խոսքով։ Եկեղեցին մեծացավ։ Եվ որ հասնենք մենք Անդիոքի եկեղեցվով, համեմատություն պիտի անենք Երուսաղեմի եկեղեցվով եւ Անդիոքի եկեղեցվով մեջ։ Երուսաղեմի եկեղեցին գաջեր սենց, շենքի նման։ Անդիոքի եկեղեցին գաջեր սենց, արևելք եւ արևմուտք։ Օրինակը հստակ է։ Հիմա Երևանի մեջ շենքեր կբարձրանա։ Բայց որ Հայաստանը Եվրոպայում լիներ, մարդիկ կդարազվեին։ Մի դեղի մեջ չէին խճճվեր։ Եկեղեցին դարազվելու է հորիզոն։ Առաջին եկեղեցին Երուսաղեմի մեջ աճեցավ, բայց չշարժեցան։ Մնացին Երուսաղեմի մեջ։ Մենք ու մերոնք, եկեք, մենք, եկեղեցին փոքրեքը մեծացնենք, բայց եկեղեցիներ կան ինչ կնեն, գուղարգեն, կացեք կարոզեցեք, ինձի համար եկեղեցու տիպը լինելու է 100, երկրորդ 100-ը նոր վայր, նոր դեղ, հովիվ, ուղարգե, ես այսպես կմտածեմ, 7 առաջին գլխու մեջ եկեղեցին բարձրացավ։ Մինչև 8-րդ գլուխը չշարժեցան։ Եկեղեցու հալածանքը սկսավ, հավատացյալները սիրուցան եղան։ Եկեղեցու ընդարձակման թուրը բացավ, հալածանքին օրհնությունն է, հավատացյալները փախեցան։ Հիսուսը ասավ, երբ ձեզի աս երկրի մեջ հալածեն, ուրիշ տեղ փախեցեք։ Եվ անոնք քացին։ Ինչ կգարտանք։ Հալածանքը վերածվեցավ մենց օրհնության, որովհետև այսպես կարդացինք.
Սիրուցան եղածները խոսքը գքարոզեին։ Այս մարդիկը, այս հավատացյալները դեսան թե իրենք լեցված են հոգիով, լեցված են խոսքով, լեցված են սիրով, ճշմարտությունով եւ իրենց դեմ եկած մարդկության սկսան ավետարանը կարոզել։ Գուցե Երուսաղեմի մեջ հոնգա Պետրոս, Հակոբոս, Երուսաղեմի մեջ կա Ստեփանոս, Փարնապաս եւ այս ժողովուրդը եկեղեցի կա գնստի, եկեղեցի են դուն գերտա, եկեղեցի կա գնստի, օրման կլիայի մեջ եղբոր մեծ ու խոսեի, ասավ այն եկեղեցին որ ես կաաջախեի, իմ ավակ եղբորս եկեղեցին արջևը 13 հատ քարոզիչ չարված էր։ Եկեղեցին 13 եղբայր ունեին, որոնք հզոր քարոզիչ են։ Եվ ասեց ես նստում սպասում էի, 12 շաբաթ 13-ին իմ գարկը կուկա ես կքարոզեմ։ Բայց ասեց Աստված ինձի ուրիշ ծրագիր ուներ։ Պետք էր ելներ։ Պետք էր դուրս գար։ Եվ երթար փնդրեր Անկելիայի մեջ գտնվող բարսիկները, որտեղ ինքը բարսկախոս է, եւ եկեղեցին Եվրոպայով մեկտեղ դարազրեցավ։ Բարսկական, բարսկախոս եկեղեցիներեն մեկը։ Հալածանքը ծիրուցան արավ ի հայտ եկավ, թե այդ ժողովուրդը կարող է քարոզելու եւ ծառայելու։ Ի հայտ եկավ, թե այդ ժողովուրդը ընդիր անոթներ են, որոնք պետք էր որ կործածվեին եւ բդուղդային։ Եվ մենք 8-րդ գլխում մեջ կտեսնենք կարևոր բանը պիտի ասեմ, հրյա հավատացյալները փոխված էին։ Առաջվա օրենքի հրյաները չէին, որովհետև դուրս եկած էին ազգային նախաբաշարումները։ Այդ օրին եթե մեկը աստվածավախ պիտելա, իրենք գսեին եկուր հրյա եղիր։ Երուսաղեմ եկուր հրյա եղիր, պիտի տեսնենք։ Դուրս եկած էին գրոնական մոլերանտուտենեն, գարելի չէր մեկը դաջար մտներ հետանոսմը, եթե չի թլպատվեր։ Հրյա պիտելաս, պիտի թլպատվիս։ Հիմա մենք կտեսնենք Քրիստոսի հավատացող հրյաները փոխված են օդարներուն, այլասերած մարդոց, ուզացած մարդոց, Սամարիայի մեջ, Կիպրոսի մեջ, Անդիոքի մեջ ավետարան են կարոզում։ Իրենք գիտակից էին, որ բոլոր աշխարհը գարիք ունի ճանաչելու Հիսուս Քրիստոսը եւ իրենք խոստովանելով ընդունելու էին իրենց մեղքերի ազատագրումը։ Ուրեմն եկեղեցին գնդարձակվի եւ հավատացյալները լեցված ըլլան խոսքով, լեցված ըլլան Սուրբ Հոգիով, լեցված ըլլան Քրիստոսի սիրով։ Սիրելիներ, նոր գդագարանի ամենահզոր քարոզիչը Պողոս Արաքյալն է։ Օրեր եկավ եւ ասավ. Ես Պողոս կապված եմ, շղթայված եմ, բայց Աստուծո խոսքը չի կապվիր։ Դուք Պողոսին կգաբեք, Դիմետրիոս իր ցերկերը կփանա։ Դիմետրիոսին կգաբեք, Պոլիկարպոս իր ցերկերը կփանա եւ ավետարանը կդարածվի։ Աստուծո խոսքը կապված չէ։ Եվ ինչ կսե, ես ամոթ չեմ սեբել ավետարանը, չեմ ամշնալ ավետարանը կարոզել, ով հրոմ աշխարհի ամենամեծ կայսրությունը, քանզի անիկա Աստծո զորությունն է։ Հրոմը չէր զորությունը, այլ Քրիստոս է։ Երկրորդ բաժնի չանցած կամփոփեմ։ Քրիստոսը վգայ է հոն ուր որ ես, ուր որ ես։ Մարդուն մեջտես աստվածային բատկերը։ Ցանկացած մարդ Աստուծո բատկերով է, կարիք ունի փրկության։ Քրիստոսը վգայ է հոն ուր Սուրբ Հոգին քեզ կարաշնոտ։ Գործարակելոց վերջին բաժնի մեջ հետևյալը կտեսնենք կարտա։ Դերոջը հրեշտակը Փիլիպպոսին ըսավ. Ելիր ու գնա հարավային գոմը այն ճամփան, որ Երուսաղեմեն դեպի Գազա գիշն է, որ անաբատ տեղ մնե,
Անալ ելավ քնած, ահա եթովիացիներու գանտագա թակուին մեկ պաշտոնյան, որ անոր բոլոր կանցերուն վրան էր, որ Երուսաղեմ եկեր էր երկրպագություն ընելու, անգե ետ կդառնար, ու իր գարկը նստած Եսայի մարգարեին գիրքը կգարտար, եւ հոգին ըսա Փիլիպպոսին, մոտեցիր, եւ այդ գարկին քով կնա։ Փիլիպպոս ալ վազելով մոտը կնաց ու լսեց, որ Եսայի մարգարեին գիրքը կգարտար, ըսավ գարտացածը կհասկնաս։ Անալ ըսավ ինչպես կրնամ հասկնալ, եթե մեկը ինձ չարաշնորհ է, ու աղաչեց Փիլիպպոսին, որ ելլե իր քով նստի։ Գիրքի մեջ գարտացած դեղը այս էր։ Մենք այսօր խոսեցանք Եսայա 54, հիմա ինքը կգարտա մեկ նախորդը 53։ Ոչխարի պես մորթվելու դարվեցավ ու իր խուզողին արջև մունջ կեցող քարնուգի պես էր իր փերանը չփացավ։ Իր խոնարհության մեջ իր դադաստանը վերցվեցավ եւ անոր ասկադոհմի մասին ով պիտի պատմե։ Վասնզի անոր կյանքը եգրեն պիտի վերցվի։ Ներքինին պատասխան տվավ Փիլիպպոսին ու ասավ գաղաչեմ քեզի մարգարեն որուն համար գսե ասիգա։ Աս խոսքը որուն համար է։ Իրեն համար մարգարեին համար թե ուրիշի համար։ Փիլիպպոս իր փերանը բացավ եւ քիրքին այս խոսքերեն սկսելով Հիսուսը քարոզեց անոր, մեկնեց, բացադրեց եւ իրեն ճամփան գերտային ճուրի մկով եկան, ներքինին ասավ ահա ճուր, ալ ինչ բան զիս գարկիլե մգրդվել է, հիմա տեսնենք մգրդության պայմանը։ Եվ Փիլիպպոս ըսավ անոր, եթե քու բոլոր սրտովդ կհավատաս, կարելի է։ Անիկա պատասխան տվավ ու ասավ, կհավատամ թե Հիսուս Քրիստոս որդի Աստծո է։ Մենք այս շաբթվա ընթացքին մեր մգրդվողներուն ասինք, կթավանիս, որ Հիսուս Քրիստոս Աստծո որդի է, եւ ասեցին, այո։ Ուստի Հիսուսի բադվերով մենք խորը որդուն եւ Սուրբ Օքի անունով կմգրդենք քեզ։ Ու հրաման նրա որ գարկը գայնեցնեն, երկուքն ալ իջան Փիլիպպոս ներքինին մգրդեց։ Եվ ճուրեն դուրս ելավ դերոջ հոգին հապշտագեց Փիլիպպոսը եւ ալ ներքինին զանիգա չտեսավ ու իր ճամփան կնաց ուրախությամբ։ Բայց Փիլիպպոս Ազադովսի մեջ գտնվեցավ, ուր բդդելով բոլոր քաղաքներուն ավետարանը կկարոզեր եւ ին Կեսարիա իջավ։ Եթովիացի ներքինին ասբալադագանը փնդրդուկ ուներ, հասնելու եւ գտնելու ճշմարտությունը եւ աստվածահաճո պաշտպան։ Գիտեք ովքեր գավ աշխարհեն, անոնք որոնք կփնդրեն ճշմարտությունը։ Մենք բոլոր մարդկության կվգայենք, փնդրդուկ պետք է սիրելիներ, ինչպես կրնամ հասնել Քրիստոսի եւ ճշմարիտ աստվածպաշտության։ Եթովիացի ներքինի բալադագանը ան ճիշտ քաղաքը հասած էր, բայց ոչ ճիշտ մարդկանց։ Այդ օրին աստվածպաշտությունը Երուսաղեմում էր։ Եթովիային Երուսաղեմ եկավ ուղդի վրա 1500 կիլոմետր լինելու է։ Եգիպտոս, Սուդան, բավական ճանապարհ է։ Ան ճիշտ դաջարը հասած էր։ Բայց չէր լսած ճիշտ պատկան։ Ան ճիշտ քիրքը կդած էր, բայց ոչ ճիշտ մեկնաբանություն։ Գուցե հարկանքս բոլորին, ինձ սխալ չի հասկանում, մենք սպիրկայերս, մեկը հասնի Բեյրութ Անտիլիաս, աթորանիստ մայր դաջար, կաթողիկոսարան, այդ օրին Երուսաղեմը նմանադիպ է այսօրվա Էջմիածնին, մարդը հասավ, բայց ոչ ճիշտ մարդկանց։ Ասել չէ թե որ եթե Էջմիածին է,
Սուրբ հասած էր դաջարը, բայց չէր լսած։ Գիտեք ինչու, հրյամիան գբարձենար իր անցյալով։ Մոսես, Դավիթ, Գրիգոր Լուսավորիչ, Մաշտոց, շնորհալի, սիրով, քո խոսքը վրա, բադիվ ունենք, Հիսուսն են գայացած։ Ան ճիշտ քիրքը կդած էր, ահա ավետարան։ Իրեն Եսայի մարկանեին քիրքը նվիրած էին, այս մարդը բադվիրագություն էր։ Թակուին ներգայացուցիչներ, բադիվրին իրեն, ասին ահավասիկ մեզի մեր քիրքը, բայց մեկնաբանություն չուներ։ Ես վերջը մի ծև կդա, ինչպես իսլամին պիտի վգայեմ։ Պապակ ունեի, դեղմը հասավ, մեջս աս խորուրդ եկավ, անշուս ասուզո խոսք եմ։ Մուսլիմանին գսեի, ընգեր տունդունը Qur'an ունես, ասես երեսիս կնայր, քրիստոնյա մեկը իրեն հարցնում է Qur'an ունես, այա, գսեի գգարտաս, վալա, այնշուշտ, գսեի գասկնաս, ինչ կուզես կեզի շեխի մոտ տանիմ, թող կեզի պացադրե, էդի պարտ է, գսեի թու գարտում ես, չես հասկանում, չի գիրնար այոս է, հասկանալի լեզու չէ, ես հայերենը գարտացի վեճը ճամփող չացուցած չբրդեցի, մեջը մեղ կար, Փիլիպոսը սավ գարտացածըտ կա հասկնաս, Տերը գջանշնակու սրդիտ վիճակը, Դերը կեզի թուրս գպեր է արդակին գրոնամոլութենեն, Ասմարտը ճիշտ կաղակը կացած էր, պան չեր կդաց, դերը համպերեց, սա վերատարցին, որ գկնաս անաբատ, ես կեզի հետ կորձ ունեմ, դերը կեզի գուղարգե ճիշտ անցը, թեգուս անաբադում, վգայիչումը բիդիդամ համարյա ծերգեսը դեղյագ է, բայց գուզեմ վգայել, Դարիներ առաջ Հալեբեն Թուրքիայի սահմանը կացի քրդական քյուղերը լերան սարի կլուխը անունը ռաջո է, ես հայությունը այս քյուղի մասին չէ լսած։ Հոն մի եղբայր գար, Քրիստոսը սիրում էր, ինձի հասան, սին հոն այնետը գա, սի լավ, գերտամ կողնա, կացը։ Գոշտ գովիտ եղբայր։ Կրել գարտար չեր գիտեր, բայց անանք Հիսուսը գսիրե, երանի ես ալ իրեն չապ Հիսուսը սիրը, գսիրե Հիսուսին, գբաշտ է, սի այնատ սիրդս կաշում եք կաղցր պամը ուդենք, դղային էտ կրդերեն խոսած չի ասկացա, դղան վազեց, ինձի մեկ կողով թուզ երավ, հոն այնքան արատ թուզ գար, կաղցր, մերր, սա Էր, ակեզի կաղցր, սա փողերըտ մի վատներ, պետք էր գողքի քյուղը երտային, պախլավա վերցը, իմ դերդը նաև իրենց պախլավա յուրասիրել էր, լավ, թուզը գերա, գեսորեն վերջ, սինձի մի քիչ ազատ թող, էստեղ ինչպես կարնի կեղարտի սարերը, ճիշտ էդպես, լերներու մեջ, աղոթում եմ, ծերկս բացի, ով դերսի ժամանակին էստեղ 300 հատ եպիսկոպոս էր, ես շրջանի ինգած խորանը թու գանքնեցում, թող արտնություն լինի քյուրդերի մեջ, մի ալ դեսնե մարշուտկամը եկավ գանքնեց, մարշուտկային միգին իչավ, նայեցա քյուրդ, մի քիչ բոյով բերեն բար իրենց հադուկ սկես դգա, ոսկե կույն հակած, իչավ, ես ուր որեմ, ինձի մոդեցավ, Ցերկը դոբրակը պացավ, ինձի հյուրասիրեց, կոլյա, հադե գերեսավ, սի դիգին ռամադան է, ծեր զոմաբաղության ադենն է, ամոտ է ծեր զոմի ժամին մենք թուրսը ուդելիք ուդենք,
Սա գերիա այցա փախլավա աչքերես արցուն քիչավ ով դերսի սիրտս փախլավա քաշեց ինձի դուս բերին դու ինձի լերան սարի քլուխը փախլավա ուղարկեցիր ասես դարձա գինը կնաց ցերկերս բացի ով դերսի աս գինը փրգե փոլոր հոգիով սաղոտից ինչպես ելավ չգիտեմ կնաց 10 րոպե ետ վերադարձա իմ ընկերիս Սիկիդես այնետ հրաշք բադայեցավ, ինչ բադա, ըսի սարի կուլուխ ասված ինձի փախլավա ուղարգե, բայց ըսի միգին ոսկեկույն հարկված, թեպի ծեր քյուղը եկավ, սա, դիգինիս ընգերին է, սա մեր դունին ներքևը խոանոցում է, արի սավ երտանք, ինքը սավ իմ դան խոանոցում է, կուխիա, կուխիայում է, ներսմը դա, արևսի կույրես, Իմ ասկսավ քրդական մշակույթը։ Ինձի սավ գինը ինչպես է, կամիշնա ասելու ինչպես է։ Քուրդ գինը դղա մարդու է ինչպես է։ Իսլամական թունդ գլուխներ։ Սի դիգինը շատ լավ է։ Սավ ես հավատում եմ։ Հիմա այդ դեպի խոսին շուրջս ամենը իրենք Ինձի ասին ագոպ սկուշա ջանջա ասնին է գիմանամ դղայի տաղջի է խաբար բիզի լուրերը գետագուկա սավ ես հավադում եմ ասի դես կար շապատ դիգինիս էտ կուկամ ես էտ մեկ շապատը աղոտեցի երկրորդ շապատը վիկինսի բադրաստվիր մի ընդանիք ունինք դեր և դիգին քուրդ աշագերդված Մեր ցերկերում մեջ ապաշխարեցին։ Հիմա Գերմանիայում գերմանացիներին ավետարան են կարոզում։ Գերմանացիները շշմեր են։ Սի բադի հալիմե դերտանք արաքելության։ Սի ծեր հերթը եկավ։ Հիմա այսի գդանին ցեզի քուրդ կնգամոտ դու քրդերենով աս կնգան ավետարան կկարոզեք։ Անանգալ եղավ, կացինք եւ ասկին ապաշխարեց Հիսուսը դեր և պրգիչ ընդունեց, քիրդը քիրդին խոսեց։ Վրան անցամ մի քանի ամիս, այնետը սավ հագոպը սավ ատկնգան դղան, մոտոր սայքլով ավարյա դվավ։ Քյուղեն իջնում էր, արջևը ավտոբուսը հանգարց դորմուս խպել է, ինքը ջագադովը ավտոբուսին եդևին խպել է։ Սավ դղան չարտվեր է, կեզ է ուզում։ Լավ ասինք, թասավորեցինք, էլի քյուղ կացինք, ասի ինձի ադատը սորվեցու, իմա ներս բիդի մտնեմ, իմանում եմ ինչի բիդի անտիվին, ինձի պացադրեց, սա մեկ կոմ ամեն սաղ դղամ արտիկ, մույս կողմը գիները, գիներին է չես սերնվիր, դղոց էտ մեկ, սի օքեյ, սա պարցին դագը մի պանգը տնես, սիվանտի այցելության կացած ես, Կոնավերը սիրով։ Էչ ներս մդանք, սալամ ալեյքում սալամ, գիներուն գոմը գարևոր կեչ ես տայր, մեկ ծեր նվա, պարցին դագը ծրարը տրեցի, նստա, սի ոնց պադահեց, սի իմ հույսը Հիսուսն է։ Ես սի եկել եմ կեզի աղոտելու Հիսուսի համար։ Ինչու սիմեր Հիսուսը հարություն արել է, սկսա վգայել և իրենց քյուղի ատ մեծավորներ ամեն նստեր մդիկ կներ։ Բայց սի վիդի աղոտ է, սավ աղոտ է։ Ոտքի ելա աղոտեցի, դեր Հիսուսսի ծերկերը տիր աս երդաս հարապերենով և շատ ուսկուշ կործածած պարերուս, հազիվ նստեցա, ատ գինը որ ապաշխարեց, ամենուն արջև, նստեր էր, որդքի ելավ, դու իմ եղբայրս ես, դու իմ եղբայրս ես, դու իմ եղբայրս երով սկսավ քոչել։ Այսպես նայեցա, ես ուրգե ուր քյուղ գերտամ, քյուրդերուն մեջը, ինչպես ինքը սարի քլուխը ինձի գանտիբի, փախլավա գյուրասիլե, ասիկն եթե երկու ռոբե անցներ, մենք իրար չէինք տեսներ։ Գիտեք, երբեմն հանդիպումներ կան, ասես մի ռոբե առաջ մենք իրար վիդի չի տեսնենք։ Հոն ասված սելիք պոն։ Աս եթովիացին
Եթովիային գուկա Երուսաղեմ, գվերաթարնա պանչը հասկացած, անաբադի մեջ աստված իրեն գուղարգե մի հավատացյալ, որ արաքյալ չէր, բայց ավետարանին չէր։ Այս ներքինին, որուն անունը չէ հիշված, վերջացուցի, Եթովիայի արթնության թուրը բացավ։ Ինքը Հիսուսը դարավ Եթովիա, Հաբեշիստան, ինչպես կսեք։ Ապրիգեին առաջին քրիստոնեությունը սկսավ Եթովիայեն։ Եգիպտոսեն առաջ ավետարանը Եթովիա մտավ։ Եկեղեցին Եթովիա մտավ մեկ անձի միջոցով։ Այսօր Եթովիայի ժողովուրդը 190 արաքելական քրիստոնյաներ են։ Եվ այնքան խստաբահանջ, երբեք դյուրին չէ, այնպիսի նվիրում ունին, արմադը մենք Սուրբ Գիրքի մեջ կտեսնենք մեկ անձ, փնտրեց, դերը իրեն այցելեց, ապաշխարեց, մգրդվավ, Եթովիա գնաց, եւ եկեղեցին Եթովիա հասավ։ Քիչ մտդ խմոր, բոլոր զանգվածը գխմոր է։ Ամեն դերը ցես կորձած է, ուր որ եք։ Ուր որ դերը ցեզի տրած է, դերը հոն է, դերը ցեզի հետ է։ Ինչ կսե Փիլիպպոս իր փերանը բացավ։ Խոսիր ավետարանը, քարոզե ավետարանը։ Դերը ցես շատ օրհն։